Շնորհակալություն, հարգարժան նախագահ, հարգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում զենքի շրջանառության կարգավորման մասին օրենքի և հարակից օրենքների նախագծի փաթեթի երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Առաջի ընթերցումից հետո կառավարության գործընկերներին ստացել ենք մի քանի առաջարկներ, այդ թվում առաջարկներ ունեցել եմ նաև ես, որոնց հիմա վրա ձեզ եմ ներկայացնում նախագծի լրամշակված տարբերակը։ Բովանդակային առաջարկությունները մի քանիսն են, բայց մատնանշեմ հիմնական ըստիս երեք ամենակարևորը։ Առաջինը դա նախատեսել ենք դրույթ, ըստ որի արգելվում է անչափահասների կողմից մեխանիկական փոշեցրիչների, աերոզոլային և այլ սարքերի, որոնք լիսկավորված են արցունքաբեր կամ գրգռիչ նյութերով էլեկտրահարող զենքերի ու կայծային պարպիչների շրջանառությունը։ Առաջարկում ենք գործնական քննությունից ազատել այն քաղաքացիներին, որոնք ծառայում են կամ ծառայել են պետական ռազմականացված կազմակերպություններում, այդ թվում պարտադիր ժամկետային զինվորական ծառայություն անցածները կամ դիմելու պահին վերջին մեկ տարվա ընթացքում մասնակցել են Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության կողմից կազմակերպված վարժական հավաքներին և զինվորական վարժանքներին, ունեն կամ ունեցել են զենք գրելու իրավունք և ծառայությունը չի ավարտվել վահաժամկետ, իսկ պարտադիր ժամկետային ծառայության ավարտից հետո չի անցել 5 տարի։ Սա հաշվի են կառնում պարտադիր ժանկետային զինվորական ծառայության և վարժական հավաքների մասնակցած քաղաքացիների կողմից զենքի հետ վարվելու անվտանգության կանոններին տիրապետումը և դիտարկում ենք որպես խրախուսող նորմ։ Եվ երրորդը, որը կուզեմ առանձնահատուկ մատնանշեմ, որը շատ ըստիս բավականին կարևոր բովանդակային առաջարկ է, որը արվել է կառավարության կողմից, այն է, որ մինչև 2025 թվականը հունիսի 1-ը պարգևատրված զենք ունեցող անձինք պարտավոր են ոստիկանություն ներկայացնել համապատասխան բժշկական տեղեկանք և հանձնել համապատասխան քննություն, հակառակ պարագայում իրենց սեփականություն հանդիսացող պարգևատրված զենքը մալվելու է։